Այսօր հունիսի 1-ն է երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Ես անկեղծորեն ուզում եմ հավատալ, որ այսօր այլևս ոչ մի երեխա չի կորչի։ Սիրելի մայրիկներ ու հայրիկներ, ձեր երեխաների պինդ բռնեք։ Եվս մեկ անգամ սիրելիներս ուզում ենք շնորհավորել աշխարհի ու հատկապես հայ բոլոր մանուկներին եւ առաջարկում ենք սիրել ամեն տեսակի անախորժություններից պաշտպանել ու տոնի վերածել երեխաների կյանքը տարին բոլոր։ Համաձայն եք։ Մայրիկներ, այո։ Ավելի բարձր։ Այս երեխաներն առավոտից մինչև երեկոյան ժամը 8-ը հասցրել են Կաֆեսյան քանդակների մարտեզում հաղորդակցվել արվեստի հետ, իրենց մանկական անսպար երևակայությամբ հրաշալի գործեր ստեղծել ու մի լավ զվարճանալ։ Արվեստի խմբակներ, մանկական համերգային ծրագիր, խաղ ու պար համերգային ծրագիր, այսպես են Կաֆեսյան կենտրոնում ուսում երեխաների տոնը։ Դերում եմ ծափարեն կազմակերպիչներին, մարդկանց, ովքեր ձեզ նվիրել են այս տոնը։ Երեխաների պաշտպանության միջազգային օրվա նվիրված արդեն ավանդույթ դարձած բոլոր միջոցառումներն անցկացվում են Կաֆեսյան արվեստի կենտրոնի հիմնադիր, միջոցառման հովանավոր, Luxury ամսագրի կողմից տարվա մարդիկ մրցանակաբաշխությունում տարվա մեկենաս տիտղոսին արժանացած պարոն Ջերալդ Գաֆերճյանի բարձր հովանավորությամբ։ Երեխաների պաշտպանության օրվա նվիրված միջոցառման հովանավորներն են Կաֆեսյան արվեստի կենտրոնը, Armentel ընկերությունն իր բիլային ապրանքանիշով, World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպությունը, ինֆորմացիոն հովանավորներ Երկիր Մեդիա հեռուստաընկերություն եւ Ռադիովան, միջոցառման աջակիցներ Գեղարվեստի պետական ակադեմիա եւ Մաքուր Ջուր ընկերություն։ Շնորհակալություն ասենք միջոցառման կազմակերպիչներին, ինչպես նաև հովանավորներին, եւ բեմ հրավիրենք նրանցից մի քանիսին, քանի որ նրանք խոսք ունեն ասելու մեր բոլոր փոքրիկներին եւ իհարկե հանդիսատեսին։ Ողջունեք Կաֆեսյան արվեստի կենտրոնի գործադիր տնօրեն պարոն Վահագն Մարաբյանին, Armentel ընկերության գլխավոր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Ալեքսանդր Սիվոլապովին, ողջունեք նաև World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպության տնօրեն Գրեհեմ Սթրոնգին։ Շնորհակալություն։ Սիրելի Կաֆեսյան արվեստի կենտրոնի այցելուներ, հանկարծ հյուրեր, ողջունում եմ ձեզ բոլորիս, մեր բոլորի մանուկների միջազգային պաշտպանության օրվա արդիվ։ Եկեք ցանկանանք մեր մանուկներին անամպ երկինք առողջություն, թող միշտ ուրախացնեն իրենց ծնողներին։ Արդեն երկրորդ տարին է, ինչ Կաֆեսյան արվեստի կենտրոնը նոր ձևաչափով է տոնում նշում երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Երեխաները այսօր առիթ ունեցան Կաֆեսյան քանդակների մարտեզում նկարելու, խեցեգործություն, զբաղվելու, կառուցելու արվեստի բոլորակ, զբաղվելու բացիկայով եւ այլ սքանչելի գործերով։ Այսպիսով մենք նրանց եւս մեկ անգամ ներձերծրեցինք արվեստի հրաշալի աշխարհին։ Շնորհակալություն եմ հայտնում մեր գործընկերներ Armentel ընկերությանը իր բիլային ապրանքանիշով, World Vision ընկերությանը, մեր ինֆորմացիոն հովանավորներ Երկիր Մեդիային եւ Ռադիովան ընկերությանը։ Շնորհակալություն, մաղթում եմ ձեզ հաճելի երեկո։ Խոսքը փոխանցեմ իմ գործընկերներին։ Բարև ձեզ, дорогие дети, уважаемые дамы и господа. Мне приятно приветствовать вас на традиционном детском празднике, посвящённом Международному дню защиты детей. На мой взгляд, дети и семья это, наверное, основополагающие ценности для любого гражданина любой республики, и на мой взгляд, в первую очередь это Армения. Я хотел бы поделиться буквально двумя словами моим впечатлением, что я увидел, когда 9 месяцев впервые приехал в Армению. В первую очередь это большое количество детей, и второе это отношение к детям. Начиная с аэропорта, специальная дорожка, и заканчивая счастливыми лицами отцов и матерей. Компания Armentel, осознавая свою ответственность за будущее поколение нашей Армении, осуществляет многочисленные программы под нашим девизом «Яркое будущее избивает». Это не просто лозунг, это конкретные дела, и мы их проводим в жизнь. И в первую очередь направлены на повышение качества обучения, на культурные и образовательные программы. Что хочется сказать, что мы, взрослые, независимо от национальности, где мы находимся, ответственны за наших детей. Хотел бы выразить благодарность всем спонсорам, кто организовал и создал этот красивый праздник. Билайн желает вам, дети, жить на яркой стороне, никогда не ощущать забот и хлопот. Еще раз поздравляю вас с праздником. Спасибо.
keep it short because I think everybody wants to hear more music. But I just wanted to take the opportunity to remind us of why we're here. We're here because of International Child Protection Day. Ես կարծ կկապեմ, որովհետև գիտեմ բոլորը ուզում եք լավ երաժշտություն լսել, բայց կարծ շատ հակեր ուզում եմ հիշեցնել, թե ինչու ենք մենք այսօր այստեղ, այսօր երեխաների պաշտպանության միջազգային օրն է. This is an opportunity for us to join together to make this world a safer place and a more protected place for all the children here and around the world. Եվ այսօրը մի լրացուցիչ հնարավորություն է մեզ համար միավորվելու և մեր ջանքերը ուղղելու, որպեսզի այս աշխարհը դառնա ավելի ապահով և պաշտպանված վայր երեխաների համար. World Vision believes that any investment in the improvement of child protection and the well-being of children is a worthwhile cause. World Vision-ում մենք հավատում ենք, որ ցանկացած ներդրում երեխայի բարեկեցության համար մեծապես արդարացված է. We're thankful that we've been able to not only we've been able to bring a large portion, about 200 children from different parts of Armenia today, from where we work, so from places like Tavush, Gabar. They came here today. They've been wearing hats like this and shirts. The children that we've been working to protect over the years while we've been in Armenia. Սա հիշելով մենք այսօր հնարավորություն ստեղծեցինք շուտ 200 երեխայի համար Հայաստանի հեռավոր մազերից գալ և այլել այս հրաշալի միջոցառումը։ Երեխաները եկել են Գավառից, Ալավերդից, Թալինից և դուք նրանց հավանաբար տեսել եք սպիտակ մայկաներով և գլխարկներով։ Սա հնարավորություն է գալ և մասնակցել համապետական միջոցառումներին։ I also just want to take this opportunity to thank two organizations, the EU and USA, for providing funds for allowing us to move forward and make child protection a reality in Armenia. Եվ օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությանը և Եվրոպական միությանը, որոնք մեզ աջակցեցին, որպեսզի այս միջոցառումը ևս հնարավոր դառնա։ So just to finish, I'd like to just ask everyone to join us to build a better future based on hope and dignity for the children in Armenia. Ավարտելով ուզում եմ բոլորիդ ասել, եկեք միավորվենք, որպեսզի հույսով և արժանապատվությամբ աշխարհ ստեղծենք մեր Հայաստանում ապրող երեխաների համար։ Շնորհակալ։ Շնորհակալություն։ Ջազ և կասկադ կամ Կաֆեսյան արվեստի կենտրոն, այս երկու հասկացությունները անբաժան են։ Մեկ անգամ է ծափարեք մեր երաժիշներին, Հայաստանի պետական ջազ նվագախումբն է այս երեկո մի ամբողջ ժամ մեզ պարգևելու հիասքանչ երաժշտություն։ Thank you.
Fish are jumping and the cotton is high. Oh, your dad is rich and your mama's good looking. Oh, so hush, little baby, don't you cry. Oh, one of these mornings you're gonna up singing. Ինֆորմացիոն օվանավորներ, երկիր մեդիա հեռուստաընկերություն և ռադիո բան։
միջոցառման աջակիցներ Գեղարվեստի պետական ակադեմիա եւ Մաքուր ջուր ընկերություն։ Մեր ամերկը շարունակվում է, հարգելի հանդիսատես, համընդհանուր Մարգազի Շիվա, եմ պարգերտա սնձի, մայրամ կուրսեր վարես, կուրսել գերե ընձի, ծարեր հակուկ ծախկում, ծարեր մասր մոշե, ինձ վարես ու աչկում, ու գուշ եմ ապոշ է, մայրամ խորո դախչիկ, մայրամ գզի էիրան, մայրամ գնե մահնիս, ծասով ծարու ջեիրան, Հարման հովանավորներն են Կաֆեսջան արվեստի կենտրոնը։ Ամենցեն ընկերությունն իր բիլայն ապրանքանիշով։ World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպությունը։
ինֆորմացիոն հովանավորներ, երկիր մեդիա հեռուստաընկերություն եւ ռադիո բան։ Միջոցառման աջակիցներ՝ Գեղարվեստի պետական ակադեմիա եւ Մաքուր ջուրընկերություն։ Ժամն արդեն բավական ուշ է, եթե համարենք, որ բայուշկի կոչեցյալը 8-ից 9-ից հետո։ Բայց նկատի՞ր, որ երեխաների թիվը մեր հանդիսատեսի շարքերում չի պակասում։ Այ հիմա դա է ուզում ստուգել, թե որքանով են ակտիվ երեխաները։ Երեխաները գեր ակտիվ են։ Երեխաներ, իսկ դուք Սիլվա Հակոբյանին սիրում եք։ Դե ուրեմն դիմավորեք նրան։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորին, բոլոր մանուկներին, ուզում եմ, որ դուք միշտ ժպտակ ու ձեր ժպիտով լցնեք մեր օրը, մեր կյանքը։ Ես ձեզ շատ սիրում եմ եւ կրկին անգամ ուզում եմ շնորհավորել ձեզ, բայց մինչ մյուս երգը երգելու ուզում եմ ճշտել այ մասում, ինչպես եք։ Այո, հիմա սիրելիներս, պետք է երեք անգամ ծատտանք։ Շարժում ենք ոտքերը, հետո կոնքերը, հետո ձեռքերը, արար աշխարհը Pari bar, silai bar. Sharjum ek otker, heto konker, heto zerker. Arar ashkar ek pari bar, silai bar. Patras gnati. Arzirum
ինչպես է դրամադրությունը։ Իսկ հիմա ես հարցնեմ։ Ավարտեն քամերը։ Անհանգստացի, որովհետև այսքան մարդ զայրացած, պատկերացնում ես։ Չէ, իրականում մի զարմացեք, ես ընդամենը ստուգում էի ձեզ։ Մեկ անգամ էլ ստուգեք, ավարտեն քամերը։ Այդպես։ Դե իսկ հիմա եկեք ստուգենք ու տեսնենք, թե ինչպես դուք կդիմավորեք հաջորդ երգչուհուն։ Միասին ասենք, Սոպի Մխեյան։ Ողջույն։ Իսկական դիսկո, հա՞, կարելի ասել, Սոֆի Մխեյանը մեզ պատկերացրեց։
events. We are taking a break. I said I want to know Bolor Manukneri Hamare. Bolor Nirat Hamar of Kir. Mentioned by Tiret Hoko Manukneri. Սիրելիներս, ինչպես յուրաքանչյուր շուր երևույթ այս գեղեցիկ համերգներ ուներ սկիզբ, հետևաբար պետք է ունենալ նաև ավարտ։ Չհամարձակվեք տխրել, քանի որ Գաֆեշճյան արվեստի կենտրոնում աշխատում է մարդկանց մի թիվ, ու համար ձեզ ամեն օր արվեստի տոն մատուցելն աշխատանք է ու մասնագիտություն։ Բացի այդ, աչքերը շթարթած կգա 2012-ի հունիսի 1-ը, և մենք նորից կհավաքվենք, ուրախանանք ու ևս մեկ անգամ կհիշենք, թե որքան կարևոր է ապրել երեխաների համար արքախոսով։ Դե ինչ, ևս մեկ անգամ շնորհավոր երեխաների պաշտպանության օրը և իհարկե ամռան առաջին օրը։ Հաջողություն, բարի գիշեր։